Երևանում հունվարի 24-ին մեկնարկեց բռնցքամարտի Հայաստանի առաջնությունը։ Հանրապետական այս տուգատեսին մասնակցում է 97 բռնցքամարտիկ։ Կաշվաձեռնոցի վարպետները չեմպիոնի տիտղոսն են վիճարկում 10 քաշային կարգերում։ Մենամարտերին հետևում էին Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանն ու սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Արթուր Պետրոսյանը։ Հայաստանի առաջնությանը անրակի վնասվածք ստացած Եվրոպայի նախկին չեմպիոն, օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր 64 կիլոգրամ քաշային Հրաչիկ Ջավախյանից զատ մասնակցում են հանրապետության գրեթե բոլոր ուժեղագույն բռնցքամարտիկները։ Հայաստանի առաջնության վերջնարդյունքների հիման վրա էլ վերակազմավորվելու է Հայաստանի հավաքականը։ Մեր լավագույն բռնցքամարտիկներն ուսումնամարզական մի շարք հավաքներից և միջազգային մրցաշարերից հետո ապրիլին մասնակցելու են Տրապիզոնում կայանալիք օլիմպիական վարկանիշային մրցաշարին։ Փետրվարի 8-ից 19-ին ունենք ուսումնամարզական հավաք Աբովյան քաղաքում, որը մեր թիմի կմիանա Վրաստանի հավաքականը, որից հետո հավանական է 5-6 հոգով թիմի կեսը։ Կմեկնենք Բուլղարիայի մասնակցելով միջազգային մրցաշարի Ստրանջը Սոֆիա։ Մյուս թիմի կեսը էլի հավանականա 5-6 հոգով։ Մարտի 8-ից 11-ը կմեկնի Ֆինլանդիա։ Այդ երկու տուրնիրների մրցաշարների արդյունքներով մենք կընտրենք այն տղաներին, ովքեր կպատրաստ են Թուրքիա մեկնելու համար։ Թուրքիայի տուրնիրը ռեյտինգի վարկանիշը կկայանա ապրիլի 13-ից 22-ը։ Մեր բռնցքամարտիկներից դեռևս Լոնդոնյան Օլիմպիադայի ուղեգիր է նվաճել միայն 75 կիլոգրամ քաշային Անդրանիկ Հակոբյանը։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը վստահ է, որ այս թիվը վերջնական չէ և Հայաստանի բռնցքամարտի հավաքականը Մառախլապատ Ալբիոն է մեկնելու ավելի ընդգրկուն կազմով։ Մեծահասակների մրցաշարում ենք ուզում ենք կազմավորել թիմը, որ մասնակցի Թուրքիայում այդ մրցաշարին, որտեղ որ ուղեգիրը պետք է ձեռք բերենք այսօր մենք։ Բռնցքամարտություն ենք մենք ուղեգիր և հույս ունենք, որ այնտեղից երկուսն էլ կավելանա։ Նախապատրաստում ենք, որ ուղարկենք ուժեղներին, կարողանան ուղեգրեր ձեռք բերեն, որ նախապատրաստում ենք օլիմպիական խաղերին։ Բռնցքամարտի Հայաստանի առաջնության եզրափակիչ մենամարտերը կայանալու են հունվարի 28-ին։ Կարո Պողոսյան, Աշոտ Համբարձումյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։